Ողջույն Factortv-ի տաղավարում զրուցելու ենք ազգային ժողովի Միքայելախմբակցության պատգամավոր Սոս Ավետիսյանի հետ։ Բարևձեցնում եմ Ավետիսյան։ Քիչ առաջ Օնիկ Գասպարյանը հանդերս եկավ ուղերձով եւ ինչպես հրապարակված հայտարարությունը, նա ասում է, այնպես էլ պաշտոնից ազատման ողջ գործընթացը հակասահմանադրական է եւ պատրաստվում է դիմել վարչական դատարան։ Փաստացի նա չի ընդունում իր ազատումը որպես իրավական գործընթաց։ Ինչն է դրդել ձեր կարծիքով։ Եթե ես ճիշտ եմ հիշում հայտարարության ամբողջ տեքստը, որին այստեղ գալուս ծանոթացա, նա ասաց, որ կշարունակի յուր պաշտոնավորումը այլ կարգավիճակում, հետևաբար նա ընդունում է, որ այլևս Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը չէ։ Օրինականության վերաբերյալ դա միայն կարող է որոշել համանդրական դատարանը, ապրիորի ասել, որ դա հակասահմանադրական է կամ հակաիրավական է, չեմ կարծում։ Զուտ քաղաքական տեսանկյունից ես չեմ կարծում օրենքի տարի հետ որևէ խնդիր կա։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը սահմանում է, որ քաղաքացիական վերահսկողության ներքո են գտնվում զինված ուժերը, եւ երբ որ որոշում է կայացում, որ այս կոմանդ զինվորականը պետք է գնա, նա պետք է գնա։ Ընդհանրապես այս ամբողջ պրոցեսը ինձ մեղմ ասած դուրեկան չէ, որովհետև Հայաստանի Հանրապետության համար շատ կարևոր է, որպես զինված ուժերը լինեն քաղաքացիական վերահսկողության ներքո։ Դրա այդ մեկտեղ ես կարծում եմ, որ պետք է ամեն ինչ արվի, որպեսզի մեր զինվորականները, նրանք ովքեր մեղավոր են, իհարկե պատժվեն, և նրանք ովքեր մեղավոր չեն, իհարկե ստանան իրենց արժանին, որովհետև այս ամբողջ խոսակցության մեջ նորմալ է, որ պարտությունից հետո լինում է այս ամբողջ քննարկումները։ Մենք իհարկե հերոսական գործողությունները ու այն ամբողջ պաշտպանությունը, որ 44 օրյա ահավոր պատերազմում, հա, կարողացել են իրենք անել, ըստ արժանավորն դեռ չեն կարողացել գնահատենք։ Էս էլ է շատ կարևոր հարց։ Պարոն Ավետիսյան, տեսեք, Օնիկ Գասպարյանը հիմա ազատվում է շտաբի պետի պաշտոնից, ինքը ընդունի, չընդունի, դիմելու է վարչական դատան, բայց մնում են շտաբում այն գեներալները, որոնք հանրայնորեն դժգոհություն են արտահայտել վարչապետից։ Խնդիրը դուք համարում եք լուծված։ Ես կարծում եմ, որ Հայաստանում նման խնդիրները մի քայլով կամ երկու քայլի կոմբինացիայով լուծելու հարց չէ։ Խնդիրը ավելի խորն է, խնդիրը ավելի իր դրամաբանությամբ էլի բերում է նրան ինչ-որ կոչում անցումային արդարադատություն։ Խնդիրը հետևյալն է, պետք է ուսումնասիրվի պատերազմի ամբողջ ընթացքը, սկսած հրամաններից, իրենց իրագործումից, նյութատեխնիկական պատրաստությունից, ամեն ինչը։ Մենք ամեն անգամ հատվածական պատումներ ենք լսում, հա, այս պահին այս վասվեց, հետո նա էր ասում, բայց մենք այդպես էլ պատասխան որպես հանրություն չունենք, եւ ես կարծում եմ այստեղ է այն մեխը, որ մենք պետք է ունենանք մի հանձնաժողով, որը կուսումնասիրի, կա հանրային նման նախաձեռնություն եւ կա նաեւ քաղաքական անդիմության կողմից առաջարկվող նման մի մեխանիզմ։ Ինքս այդ բոլոր մեխանիզմներին դեմ չեմ, ես չեմ կարծում, որ պարտակելու ինչ-որ խնդիր կա, բայց ես կարծում եմ, եթե մենք գոնա մի անգամ իրապես ազնվաբար չուսումնասիրենք եղելիությունը, որ չասենք ինչ է եղել, ինչ վիճակում ենք եղել, ոնց է սկսվել այդ պատերազմը, ինչի ես արդյունքին եկանք եւ այլն, մենք էլի մեր ժողովրդին կխափենք եւ այդ ցիկլը ճշմարտություն ունենալու կփակվի, եւ դրանից հետո էլի միֆոլոգիաները կշարունակվեն, ու այդպես էլ որևէ իմաստավոր բան չենք ունենա։ Անցումային արդարադատություն միայն պատերազմը հետաքննող, որովհետև պարոն Ավետիսյան, արդեն 21 թվականի հունվարից պետք է ձևավորված լիներ փաստավակը հանձնաժողովը, ինչ պատերազմներ այս նախաձեռնությունը, մի քանի այդտեղ շերտեր կային, ինչու է նախ ուշանում այդ հանձնաժողովի ձևավորումը եւ արդյոք միայն պատերազմ։ Ընդհանրապես ես կուզեի, որ ամեն ինչը կննվեր, մեխանիզմները դեռ պետք է ընտրվեն։ Ես չէի ուզի ամեն ինչի հետ խառնել, որովհետև դա թույլ կտա լողոզել ընդհանուր ամեն ինչ։ Ինքը շտաֆտալոգի կանչում, բայց այդ խնդիր կա։ Բայց ես կարծում եմ, որ երբ ինչ-որ անձնաժողովներ կամ ինչ-որ բաներ են լինում, միայն պետք է ունենան հստակ ժամկետներ իրենց հանրային հաշվետվողականության։ Այսինքն դիցուկ երկու ամսից ես կասեմ սրա մասին, երեք ամսից կասեմ սա։ Եվ ես կարծում եմ, որ բոլոր այս պրոցեսները հասկանալում, կալելում մեր պետական համակարգի, պետության,
ժողովրդի վերաբերյալ հարցերի անընդհատ բախվել են կեղծ ինչ-որ իդեալոգիկ քարերի, հա, որևէ մեկին չնեղացնելու դիցո կամ բա որ հանկարծ այս արդյունքում մի այլանդակ ճշմարտություն բարձրի, բայց ես խորապես վստահ եմ, որ ցանկացած ռեհաբիլիտացիա, եթե այդպեսին հնարավոր է, սկսվում է ճշմարտությունից կամ դրա նման հայ վերջնական ճշմարտությունների համար չկա, բայց ինչ որ ճշմարտության պատկեր հարկավոր է, որպեսզի դու այդպես կարողանաս հետո քո համար բանաձևել հեղալությունը։ Իսկ այդ դանդաղկոտությունը ինչով է պատահում։ Ես ասում եմ, օրինակ դիցուք այդ փաստահավաքումը հավաքվում է ու պարզվում է, չգիտեմ, որևէ պետական մարմնի հալալ կեսը շատ վատ բաներ է արել, հիմա քո դիլեման է, կամ ես բոլորին հանում ես, կամ չես հանում, կամ պատժում ես, պատժում ես մեկ այլ պետական համակարգով, որտեղ պարզվում է, որ այն նրա հալալ կեսը է, մեկի հալալ կեսի բարեկամն է, ու այդպես անվերջ է, սա փոքր երկիր է, որտեղ իրականում շատ բաներ երբող կապակցված են, կա համքարային սոլիդարություն բանակի պարագայում, դատարանների պարագայում, այսինքն դու դա շատ լավ տեսնում ես, բայց մենք պետք է հասկանանք մի բան, որ այդ բոլոր ինստիտուտները, բոլոր այդ շերտերը միտված են Հայաստանի Հանրապետության շահը սպասարկելու, ու ցանկացած պարագայում, երբ որ այդ շահը եւ իր քաղաքացու շահը պետք է ստորադասվի քո համկարությանը, դու պետք է հասկանաս, որ դու համկարություն չես պաշտպանում, դու պաշտպանում ես այն ինչ որ համանդությամբ ամրագրված է։ Պարոն Ավետիսյան, դուք ասացիք, որ պատերազմը պետք է նաև հետաքննվի այդ անցումային արդարադրության միջոցով։ Գուցե, ես ասում եմ, դրամաբանություններից մեկը դա է, որովհետև… Բայց տեսեք, հարցը հնչեցնեմ, դուք ձեր պատասխանը նաև այդ միտքը հաներ առեք, տեսեք, իշխանությանը ասում են, գիտեք, հիմա դուք մեղքը գցելու եք ռազմական ղեկավարության վրա եւ ձեր այս գաղափարը, որ հնչեցրիք, ընդդիմախոսները կօգտագործեն կրկին այդ թեզը առաջ տանելու, որ տեսեք, իշխանությունը պատերազմի մեղքը կրկին գցում է մեղավորների, հայտնաբերում է, հա, ռազմական ղեկավարության մեջ։ Ուրեմն ջան, ես ուզում եմ հասկանամ, ես այս բոլոր պարագաներում պատասխանատվության համար մեկ գրողը իշխանությունն է։ Ինչպես է դա տեղի ունենում խոհելու թեմա է ժողովրդական հանրապետություններում, մեղքի մասով իհարկե մեր բաժինը մեծ է, բայց ես ուզում եմ երկրորդ տրամաբանություն ես կամ, դիցուք որևէ մեկը մեղավոր չէ, բոլորը ամեղ են եւ մենակ մի մարդ ամեղավոր, դա բավարար պատասխանը։ Դուք համարում եք, որ պետք է նաև կառավարության որոշումները պատերազմի ընթացքում հետաքննվեն։ Այո, բոլոր որոշումները։ Ես չեմ կարծում, որ որևէ կաստա պետք է պաշտպանված լինի կամ կաստայություն պետք է մտցվի, բայց ես նաև չեմ կարծում, որ կարելի է ասել, որ գիտեք ինչ, ուրեմն ամեն ինչ հրաշալի է, մենք բոլորս մեր գործը շատ լավ արել ենք, այ մենակ մի մարդ կար վարչապետ, այ մենակ ինքնամեղավոր։ Սա չի բավարարելու ոչ հանրությանը, ոչ հասարակությանը, ոչ պատմությանը, ոչ ճշմարտությանը։ Վերադառնալով գլխավոր շտաբի պատմությանը, Օնիկ Գասպարյանը հետևյալն է նշում, որ առկա ճգնաժամի հայրենանպաստ լուծումը հնարավոր է ապահովել բացառապես վարչապետի հրաժարականի եւ արտահերթ խորհրդանական ընտրությունների արդյունքում։ Ինչպես եք մեկնաբանում, պարոն Ավետիսյան։ Ես չգիտեմ ինչպես մեկնաբանեմ այդ հարցադրումը։ Գիտեք, սա շատ երկար է։ Երկրորդ անգամ է պահանջում վարչապետի հրաժարականը։ Կարող է երրորդ անգամ էլ պահանջել։ Իա իրավունքն է, բայց ես մտած խնդիր կա, երբ որ ուսադիրներ գրող մարդը քաղաքական հայտարարություն է անում, դրա ճիշտ ճանապարհները կան ուսադիրները եւ յուր համազգեստը կախում է կախիչով, մտնում է քաղաքականություն, ասում է ես պահանջում եմ հրաժարականը։ Անհնար է ունենալ, ասենք, չգիտեմ, սև թիկնոց ու ասել ես ուզում եմ դատավորների պարագայում, ես ուզում եմ բանի, ես իմ ում հրաժարականը։ Անհնար է ունենալ սիմվորական համազգեստ ու ասել ես ուզում եմ ինչ-որ մեկի հրաժարականը։ Դա արվում է քաղաքական, քաղաքականություն մտնելով, եւ դրա մեջ իմ կարծիքով մեծ առումով փախարակելի բան չկա, բայց անպատասխանատվությունը չկրելով հետևանքները, պաշտպանվելով զինվորական հագուստով, պահանջները կազմել կամ այլ բանով համազգեստով։ Գասպարյանի հետ մարտիկ նկատի ունի։ Այո, Գասպարյանի կամ մյուս կարուսների, որոնք վերացարկվեն կանձերից, ինձ վրա Գասպարյանը
միանշանակ տպավորություն չի թողնում, հա, այսինքն չեմ կարող ասել սենսը կամ ինչ-որս վերացարկում եմ դա ամեն ինչից։ Այդ մարդիկ երթում են տալի Հայաստանի Հանրապետությանը, ոչ թե դեվելոպայի իշխանությանը, ոչ թե նրան, ոչ թե սրան, այլ Հայաստանի Հանրապետությանը, եւ իրանք ունեն էթիկա, եւ իրանք ունեն կանոնակարգ, եւ կա սահմանված եւ սահմանազատված, որ նրանք քաղաքականության մեջ չեն մտնում։ Եթե մտնում են, թող բարի լինեն, մտնեն։ Ձեզ համար վերլուծեցիք, պարոն Ավետիսյան, ինչու որոշեցին խախտել այդ քաղաքական չեզոքության շղարշը։ Չգիտեմ, եւ ես չեմ էլ ուզում այդ վերլուծության ճոխությունը ինձ թույլ տալ, որովհետեւ նման երկրում, մերպես Պարագայում պատերազմի բարդությունից հետո, ես չեմ կարծում դա ողջամիտ կայել է որևէ Պարագայում։ Բայց ես կարծում եմ, որ եթե մարդիկ ուզում են քաղաքականությամբ զբաղվել, իսկ ես ասում եմ, եթե դու վարչապետ իրավիճակն ես ուզում դա քաղաքականությամբ զբաղվելը, բարի եղի, թող քո պաշտոնը, մի էլ սպասի, որ քեզ ազատեն, դուրս արի, ասա ես այսպես եմ մտածում, ժողովուրդ չեմ։ Բայց ասում եմ, պաշտպանվել համազգեստով սեփական պետության ղեկավարից այդ լուրջ չէ, ազնիվ չէ։ Հիմա ընդդիմությունը արձագանքեց ԼՀԿ ղեկավարը Էդմոն Մարուկյանը, մտահոգված է, որ ունի Գասպարյանին ազատել հղի ծանր հետևանքներով ոչ միայն զինուժի, այլև երկրի կառավարության տեսանկյունից։ Վազգեն Մանուկյանն էլ հայտարարում է, որ բանակը չի ենթարկվելու, չի նահանջելու, եթե Գասպարյանին ազատեն։ Հիմա հանրությունը լարված սպասում է օրվա լրահոսը թերթելով, թե ինչ է տեղի ունենալու։ Մի մասը ասում է, կարող է տանկեր մտցնել Երևան։ Ինչ սցենարներ կարող են լինել, պարոն Ավետիս։ Ես կարծում եմ, որ պետք է ողջախոհություն ցուցաբերվի նման կարևոր բաներին եւ առհասարակ կյանքում ավելի ռուտինացված մակարդակով։ Որևէ Պարագայում զինված ուժերի համանդրական պարտականությունն է պաշտպանել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, արտաքին ճշտամիներով զբաղվել, եւ դա է նրանց գործը։ Մեր տանկերի, հրանոթների եւ մյուսների հայացքը միայն կարող են դուրս լինել։ Մենք չենք կարծում, որ պարկեր զինվորականությունը նման որևէ սցենարի կգնա, եւ ես չեմ էլ կարծում, որ այն փորձերը, որ փորձեն արել, հաջողություն կարող են ունենալ, դրա համար էլ այս սցենարը է գնացել։ Դա աններելի է, որ հայ մարդը, մյուս հայ մարդու նկատմամբ զենք է օգտագործում կամ նման սպառնալիք ունի։ Խնդիրը այլ է։ Ես կարծում եմ, որ այո, մեզ անհրաժեշտ է, որպեսզի մեր բանակը վերակազմավորվի, ռեֆորմի գնա, ստեղծենք լավ բանակ, ավելի մարդունակ բանակ, եւ այնտեղ իհարկե այնս բաները, որոնք մեծ ավանդ են ունեցել, հնար է առած նրանց։ Դրա հետ մեկտեղ քաղաքացիական ղեկավարությունը չի ենթարկվելը ֆունդամենտալ խնդիր է։ Ընդվորում այդպեսի խնդիր մենք երևս 2000-ականներին ունեցել ենք, երբ որ Վազգեն Մանուկյանը ասում է, բանակը նրանց չի ենթարկվում, մեծ մարդ է հարգանքով ենք վերաբերվում, կամ ոչ այնքան, ինքը կհիշի է պատմությունից ինչ է լինում, երբ որ բանակը մտնում է քաղաքականության մեջ ու հետ ինչ հետևանքներ է բերում, գոնե ինքը պիտի իմանա դրա մասին։ Այնպես որ չկա այնպիսի սցենար, որտեղ բանակը չի ենթարկվում լեգիտիմ իշխանությանը, չպետք է լինի այդպիսի սցենար։ Եվ բոլոր հարցերը պետք է լուծել որոշակի անցումի, բանակցությունների դրամաբանության եւ համերաշխության մեջ։ Իսկ ինչն է դարձել պարոն Ավետիսյան երկրորդ նախագահին հայտարարել, որ պետք չէ վախենալ հեղաշրջում բառից, եւ եթե զինվորական էլիտան պատասխանատվությունն է զգում երկրի ապագայի համար, ապա չպետք է բացառել քայլերը, որոնք կարող են բախտորոշիչ լինել։ Երկրորդ նախագահը ընդհանրապես իան Հայաստանի քաղաքական համակարգը բավականին օտար է, ունենալով կուսակցություն եւ երբեք չհավատալով կուսակցություններին ու պալատական ինտիգրիների միջոցով իշխանությամբ գալով, նա երբևէ լուրջ չի վերաբերվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, առավել եւս սահմանադրականությանը։ Դրա համար յուր մենտալիտետային գաղապարներում տենց բաներ գոյություն չունի, գոյություն ունի իշխանություն, որը պետք է վերցնել, ոնց կվերցնես այդ բանը, տարբերակներն են։
բայց կարծում եմ նրա նախագահության շրջանում նույնպես եղել են դեպքեր, երբ որ ինքը կարծում եմ այս թողերը չէր արտաբերի։ Մարտի 1-ին նկատի ունեք։ Մարտի 1-ին նմիտ պարագան է 2000-ական 99-ի հոկտեմբերի 27-ից հետո տեղի ունեցած դեպքերի զարգացումը այլ պարագա։ Երբ զինված ուժերի սպաներն ան կառավարության ցանկ ներկայացրին։ Այո։ Հիմա ինքը այդ ժամանակ բանակի հետ համաձայն էր։ Իսկ ինչա այսպես մտափոխեց Ռոբերտ Քոչարյանին, ինչ է կարծում ընդդիմադիր։ Ռոբերտ Քոչարյանը ունի միայն մի փարոս դրամաբանության, իշխանության գալ ամեն գնով եւ պահել իշխանությունը ամեն գնով։ Դրա մեջ բանակը, մյուս հայ քաղաքացին, բանակցությունները, անվտանգությունը, դրանք բոլորը երկրորդական։ Հիմա պարոն Ավետիսյան, կամ ծառայում են այդ իշխանություն գալու նպատակին։ Դուք կարծում եք, անվստահ եք, որ ԱԱՑ-ում, ոստիկանությունում, նույն զինված ուժերում չկան տարրեր, որոնք կարող են օրինակ անօրինական գործողությունների գնալ, նույն հակասահմանադրական քայլերի կրկին այս սցենարի, հա, կայծակնային հեղաշրջման կամ ապստամբության սցենարի շրջանակներում։ Նախ Հայաստանում որևէ կայծակնային բան պլանավորելը շատ դժվար է լինում, առավելևս տեղի չի ունենում, որպես կանոն կա որոշակի ապիկարություն դառնում։ Դրա համար է հանդարտը։ Երկրորդ, մեր երկիրը, էլի ասում եմ, փոքր երկիր է եւ այստեղ բոլորը բոլորին շատ լավ ճանաչում են եւ բոլոր քայլերը թե այս թե այն կողմից կանխատեսելի են։ Երրորդ, ես բացառում եմ, որ ինչ որ այլ փորձեր էլ կարեն, կարող են փորձել, բայց խնդիրը այլ է։ Բոլոր այդ խաղացողները ունեն մի հնարավորություն՝ դա արտահերթ ընտրություններն են։ Տեղ են ունենում արտահերթ ընտրություններ, անում եք լավ կամպանիա, բերում եք ձեր խոստումները տալիս, հավատացնում եք մարդկան, ստանում եք քվեն, ստանում եք իշխանությունը, մնացած բոլոր ճանապարհները չեն հաջողելու եւ իմաստավոր են սարկում են ամբողջ պայքարը, որ նաեւ մենք ենք մաղում, այսինքն ես ինձ ավելի իմաստավոր եմ զգում, երբ որ ես գիտեմ, որ ես թույլ չեմ տալի կուտետա տեղի ունենա։ Շատ լավ, պես պատգամավոր։ Հիմա մենք կգանք արտահերթի թեմային, բայց մինչ այդ 16 ուժերը փորձում են շրջափակել ազգային ժողովի մուտքեր նաև Դեմիրճյանի կողմից։ Դուք կարողացաք այսօր մուտք գործել ազգային ժողովի։ Այսօր ես դեռ մուտք չեմ գործել ազգային ժողովի, չեմ գնացել, բայց երեք այնտեղ եմ եղել եւ եթե այսօր ուսենամ գնամ աշխատանքի, կգնամ աշխատանքի։ Չեմ որևէ մեկը կարող եմ փորձել, բայց իմ համանդրական իրավունքը իմ աշխատավայր գնալու պատգամավորի աշխատանքը չի կարելի խոչընդոտել։ Եվ եթե դա անցնի որոշակի քաղաքացիական անհանգստության, խաղաղության եւ համերաշխության առանց բռնության որևէ միլիմետր, դրա կունենա իր հետևանքները։ Պարլամենտը ինչպես է պատկերացնում իր հետագա աշխատանքը այս պայմաններում։ Պարլամենտը իր ամբողջ օրակարգով առաջ է գնում, կան կարևոր հարցեր, որոնք քննարկվում են։ Մի դեպ նշեմ, որ ընտրական օրենսգիրքն է արդեն ներկայացված պարլամենտի կայքում եւ մենք կանենք ընտրական այդ բարեփոխումը նույնպես։ Այսինքն մենք մեր օրակարգը ունենք, մենք այսպես թե այնպես այն ամենի ինչ նշել ենք այն 6-ամսյա ծրագրում, որպես ֆրակցիա անելու ենք։ Հիմա եկեք բարձրացնենք, դուք իշխանությունը ցանկանում է արտահերթ ընտրություններ, թե ոչ։ Այսինքն անելու եք քայլեր, որոնք կտանեն արտահերթի։ Մենք դաշտը հակում ենք արտահերթ ընտրությունների, ընտրական օրենսգրքի բարեփոխման կուսակցությունների մասին օրենքով։ Ես անձնապես առավել քան կողմ եմ արտահերթ ընտրությունների եւ ես կարծում եմ բոլորն են շահագրգիռ ունենալ արտահերթ ընտրություններ։ Եվ այստեղ երկրորդ դիաճկա ընդդիմը այլ է։ Մեր համար բանաձևը հետևյալն է։ Իշխանությունը Հայաստանում պատկանում է ժողովրդին, դա այնպես ինչ որ բարդ բան չէ, այն իրացվում է ժողովրդի միջոցով։ Ուզան արտահերթով կանգնել, ես կարծում եմ դա է լավ տարբերակը, որտեղ Հայաստանին հարկավոր է ռեստարտ, հարկավոր է քաղաքական մտածողություն, որտեղ մեր երկրի շուրջ տեղի ունեցող գործընթացները, որոնք իհարկե ունեն նաև ներքաղաքական ազդեցություն եւ հակառակը, բարենպաստ չեն ու հարկավոր է գրել ապագայի մեր տեսլականը, ինչպես ենք ուզում մեր երկիրը վերականգնվի այս աղետից։
ու պետք են այդ արտահայտությունները, ու ես չեմ կարծում դրա մասին մենք բավարար քանակով չենք ասել, ասում եմ։ Հիմա տեսեք, իշխանությունը մի բան է ասում, եկեք հուշագիր ստորագրենք, ընդդիմությունն էլ յուրաքանչյուրը իր պայմանն է առաջադրում, մեկը ասում է մի ազատեք Կոնիկ Գասպարյանին, մյուսը ասում է վարչապետի աթոռը մեզ տվեք, նոր գնանք արտահերթի, այս պայմաններում իշխանություն պատրաստվում է այս պայմանները ընդունել, թե հնարավոր է նաև միակողմանի քայլերի դնել։ Ես կարծում եմ, որ իշխանությունը ունի ողջախոհությունը եւ վստահությունը, որ որոշակի կոմպրոմիսներ կարող են լինել, բայց կան հարցեր, որտեղ կոմպրոմիսներ չեն լինելու։ Վարչապետի հրաժարականն էլ։ Դա դրանից մեկն է։ Հիմա բացատրեմ ինչու։ Եթե ուզում են վարչապետի հրաժարականը, ապա դա հնարավոր է խորհրդարանը նաև վերելու է խորհրդարանի ծրելու։ Ես լավ չեմ պատկերացնում այս սցենարը, որ իրանցից մեկը վարչապետ է, մենք էլ այնտեղ ուղղակի մեծամասնությունը քաղաքական, ընդ որում պարլամենտական համակարգում դա ընդհանրապես չաշխատող համակարգ է, նախագահական լինեիք, գուցե, բայց պարլամենտական դա ուղիղ պատասխանատվություն է, ասենք այդ վարչապետը, դիցուկյանց, չգիտեմ, 15 պլյուսից ինչ-որ մեկը, ինչ-որ որոշում է կայացնում, ես խի պիտի պատասխանատվություն կրեմ դրա համար, կամ այդ որ տրամաբանությամբ ամեն օր բան կարգվող ֆրակցիան հաշտոհամերաշ աշխատելու իրենց բան կարգող մարդկանց հետ, չեմ ասում, որ չբանկարգենք հաշտոհամերաշ աշխատելու քաֆլից, մենք ունենք պատասխանատվության գիծ, ունենք մարդ, որ եղել է մեր ծուցակի առաջի համար, սիրելիներս, բոլոր պարապաներում եկեք պայմանավորվենք, անենք արտահայտություն, չեն գալիս բան արդյունքը, չեն գալիս, ուրեմն չեն լինելու արտահայտություն, ես կարծում եմ, որ ինձ թվում է դա պետք է կամս կամաց արդեն տեղափոխվի իրենց դաշտից դուրս, ես կարծում եմ, որ պետք է կայացի արտահայտությունների օր ժամկետ տեղ մի քիչ ավելի կենցաղային ասած, եւ ցանկացած մեկը, որ այդ գծից դուրս կշեղվի կամ ինչ-որ բաներ կարող, պետք է ստանա համապատասխան արձագանք, այսինքն չպիտի թույլ տրվի, որ զուգահեռ ինչ-որ բաներ տեղի ունենան։ Որովհետև տեսեք, այ դուք նոր բան ասացիք, որ պետք է դուրս գալ հա այդ 17-ի գծից, որովհետև մի տեսակ արհեստական է հնչում, երբ իշխանության տարբեր ներկայացուցիչներ հղում են անում այդ 17-ին եւ ասում են, տեսեք, չեն ուզում ընտրություններ, չեն գնում, բնական է նրանք չեն ուզենալու եւ վարչապետի բնական չի, պաշտոն են այսպես պահանջում, դա բնական չի, դա իրենց դրամաբանության մեջ է, բայց որևէ բնական բան այդտեղ չկա, հղումը կատարելիս մենք հիմնականում շեշտը դրվել են խորհրդանական ուժերի վրա, գաղտնիք չէ, որ 17 կամ 15 պլյուսի լոկոմոտիվները, լոկոմոտիվը թերևս ավելի շատ բարգավաճ Հայաստանն է, քան այլ բաներ, չգիտեմ, էլի այսինքն այդ իրանց որոշելի կարծն է, բայց մենք ասում ենք նա խորհրդարանի ուժերը պետք է համաձայնվեն, մենք հետ ենք դրել պայմանը, եւ դա տրամաբանություն ունի, որովհետեւ այդ խորհրդարանին ընտրել է ժողովուրդը, հիմա մենք ինչ-որ մարդկանց տոկոսը լիակ են ներկայացնում, ավել պակաս, դու դրա հետ էլ պիտի հաշվի նստես, ես այդտեղ տրամաբանություն տեսնում եմ, բայց ես չեմ կարծում, որ կարելի անվերջ հղվել տարբեր տեղեր, պետք է նշանակել արտահերթ ընտրություններ, բերել, պատրաստվել դրան, այդտեղ էլ կան լուրջ մարտահրավերներ կապված ընտրական ցուցակների, ընտրությունների օրվա, այդ օրվա կապված խնդիրների հետ, ինչ սցենարներ կարող են լինել արտահերթ ընտրությունների ժամանակ, COVID-ի օրի մասին էլ իմ ասել եք, բայց եք արդեն հիշում եմ, որ արյունահեղություն կարող է լինել, Վազգեն Մանուկյանը յուր բնույթով բավականին նման է մտածողությամբ երևի թե երկրորդ նախագահին, ու էլի եմ ասում, այդ մարդկանց մոտ նրանք բոլորը X-եր եւ Y-ներ են, արյունահեղություն, տանկեր, հեղաշրջում, բլիցկրիգ, իրենց համար մեկ է, իրենց համար կարևոր է իշխանության գալը, թույլ չի տրվելու որևէ արյունահեղություն, եւ Հայաստանում արյունահեղությունները հիմնականում չեմ կարծում հայ մարդու մտածողությունը։ Իշխանությունը եթե չցանկանա, կլինի արյունահեղություն։ Կարող են այդպիսի սցենարներ լինել, բայց ես կարծում եմ իշխանության պարտավորվածությունն է հնարավորն է ստախուսափել եւ ուշադրության ներքո պահել։ Իշխանությունը կարողացել է մի շատ կարևոր բան ամեն դեպքում հաջողություն գրանցել իր հեղափոխական պայքարից մինչև հիմա։ Մենք ասել ենք, որ մեր բանաձևը խաղաղ է,
և ոչ բռնի է։ Մի կամ թողելով պետության լեգիտիմ իրավունքը բռնություն գործադրելու այլ հարցը, բայց ընդհանուր իր տրամաբանությամբ ես իշխանությունը, խաղաղ իշխանությունը, այնպես որ եթե ինչ-որ մարդկանց մոտ արյունի ցանկությունը, դա բացառապես իրենց ցանկությունն է և տեղի ունենալու պարագայում էլ իրենց արածն է։ Շատ լավ, հիմա նաև UNICEF-ի ներկայացուցիչի հեռացման պատմությունը քննարկենք ավարտելով մեր զրույցը, տարբեր մեկնաբանություն եղան, անանուն աղբյուրներ հղում են անում, որ նա լրտես է Մեծ Բրիտանիայի, Ադրբեջանի, ինչ դժգոհություն կար նրա աշխատանքից, արդյոք նման մեղադրանքները իրականության մեջ կարող են լինել, ինչ էր կատարվում։ Ես կարծում եմ, որ հաշվի առնելով հարցի նրբությունը, պետք է սահմանափակվել այն տեղեկատվության, որը տրամադրել է մեր արտաքին գործերի նախարարությունը, իսկ այնտեղ նշված էր, որ այս կինը իր մանդատի համաձայն կամ գործունեությունը այնքան էլ չէր համապատասխանում իր մանդատի, և վերացարկվելով էլ ես դեպքից ուզում նշեմ, որ շատ կարևոր էր, որ բոլոր միջազգային կառույցները անկախ ինչպես են պատկերացնում Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի խնդրի լուծումը, իրենց ձայնը բարձրացնեին Արցախի քաղաքացիների պաշտպանության առումով, որովհետև քաղաքացիները և մարդիկ ունեն անորոշ իրավունքներ ու դա արկախված չէ այս կամ այն իրավիճակով կամ քաղաքական հարցի լուծելիությամբ, պետության կարգավիճակից, այսինքն մարդ է և ունի իր իրավունքները, և քանի որ մենք շատ ենք լսում այդ իրավունքների մասին, լավ կլինի, երբ որ մի ամբողջ ագրեսիա է տեղի ունենում փոքրաթիվ ժողովրդի նկատմամբով, բացի իր անկախ ապրելու ուրիշ ցանկություն դեռ չի ձևակերպել, այդ եղել մեր պահանջը իր ինքնորոշման իրավունքից, լավ կլինի, որ դրա մասին մարդիկ խոսեն։ Ու ընդհանրապես ես կարծում եմ, ներհայաստանյան դիսկուրսում մենք մոռացանք, որ ՄԱԿ-ի և ընդհանրապես միջազգային նորմերի համաձայն ուժի գործադրումը, ագրեսիան, դրա սպառնալիքի տակ ինչ-որ գործողություններ անել արգելված է։ Ես հասկանում եմ իշխանության և ընդդիմության պատասխանատվության մասը, մեղքի մասը, բայց եկեք չմոռանանք էլի, որ մեզ վրա են հարձակվել։ Եվ դա միայն մեկ երկիր չէր, որ հարձակվում էր, դա Թուրքիա էր և Ադրբեջան էր, աշխարհի դիմադրելունը չէր, այսպես ասած, համակերպվելու հարցն էլ չի, դիմադրողը միշտ մենք ենք լինելու, հարցեր լուծողը էլի մենք ենք լինելու, մենք ենք, որ վերցել ենք այդ մարտահրավերը, մենք պետք է դրա հետ ապրենք, խնդիրը այլ է, պետք է կոնկրետ դեպքեր կային, որտեղ միջազգային իրավունքի կոպտակում խախտում են, դրանք պետք է արձանագրվեն, սա է հարցը։ Ես դեմ չեմ ներհայաստանյան քաղաքական դիսկուրսին, բայց մենք պետք է այդ ուղղությամբ աշխատենք։ Վերջին հարցը մարդու իրավունքների, մասնավորապես գերիների թեմայով, որպես ԵԽԽՎ հայկական պատվիրակության անդամ, ինչ է արվել, որ գերիների հարցը դառնա գերակա, պարոն Ավետիսյան, տեսեք, իշխանությունից ձեր գործընկերներից մեկը ընդդիմության այդ գործողությունները, հա, որպես պատճառաբանություններից մեկը բերեց, որ ձգձգվում է այդ հարցը, իրականության մեջ վարչապետն էլ ասում էր, որ սակարկում է Ադրբեջանը ինչ-որ հարցերով, հա, այս պրոցեսը ինչ փուլում է։ Այս պրոցեսը մեր համար ունի ֆունդամենտալ հարց, ինքը առաջնային հարց է, նույն ԵԽԽՎ-ում մեր բոլոր գործընկերներին այս իրավիճակի մասին մենք իրազեկել ենք, ընդ որում խոսակցությունը տեղի չի ունենում, չգիտեմ, սակարկության կամ ինչ-որ տրամաբանության կամ ես իմ պարզ բան կա, ռազմական գործողություններ ավարտվել են, մեր հայրենակիցներին պետք է վերադարձնենք, այլ քննարկումներ, ընդք Ադրբեջանը իհարկե փորձում է այդ ինչ-որ մի պատմություն ստանա, դա ոչ մեկին չի հետաքրքրում, իհարկե ԵԽԽՎ-ը նաև ունի ցավոք սրտի իր օրակարգերը, և այնտեղ ոչ միշտ է հայ ռազմագերիների օրակարգը ամենաառաջնայինը, չնայած մենք կարողացանք օրինակ նույն բյուրոյի քննարկման դաբերել, թեև չմտավ լիագումար, բայց այդ ուղղությամբ աշխատանքը անընդհատ արվում է, և բավականին նորմալ արձագանք կա, կար նաև քաղաքական կուսակցություններով դրանք հիմնական որոշում կայացնող խմբերն են, որոշակի քննարկումներ, ու այդ քննարկումներին ենք էլի աչքերով ենք դնել
ճնշումը պետք է շարունակաբար տեղ ունենա ու ինքը շատ պարզ բան է ռազմական գործողությունները ավարտվել են մեր բոլոր հայրենակիցները պետք է վերադառնան այդ մնացած քննարկումները կամ իրենց փորձերը ադրբեջանցիների դասակարգման առարկա սարքեր բացառվում են դրված էր Հայաստանի եւ Ադրբեջանի ստորագրությունից բացի նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահի ստորագրությունը եւ հայ հասարակությունը հարց է տալիս գիտեք բա դուք ինչու չեք բավարարջանում ռուսներին հա որ փաստորեն այս գերիներ վերադարձը տեղի ունենա այս հարցը քննարկման ենթարկվում ռուսական միջնորդության շնորհիվ որոշ դա մի քիչ բան էլի պրիմիտիվացումը որ ասում են ջանքեր չգործադրում շատ կարևոր ջանքեր գործադրվել են որոշ գերիներ վերադարձել են նաև ռուսական միջնորդության շնորհիվ բայց դա շարունակական աշխատանք է որտեղ մենք գործ ունենք ադրբեջանի հետ որը բավականին մայատյաց քաղաքականություն ունի որը չի պատկերացնում ընդհանրապես ինչ որ համերաշխություն կամ սոլիդարություն եւ պետք է աշխատել ամեն բարակայում բոլոր հնարավոր միջազգային հարտակներում դուք եք ԽԽՎ-ն շեղեցիք վերջերս գործընկերնեսի ՀԿ-ում են այդ հարցը բարձրացնում ասեն չի լինի օր ու արև չի լինելու այս համար ինչեւ այդ մարտիկ չվերադառնան այս կամ միջազգային պրեսինգի մասով այդպես կանեն բանակցությունների մասով էլ թող են երկրները ասեն Հայաստանը Ռուսաստանը եւ Ադրբեջանը որ ստորագրել են այդ հարցը միշտ բարձրացվելու է այսինքն մենք պետք է այստեղ շատ միասնական աշխատենք եւ միաձև աշխատենք գոնե այս մի հարցում կարելի է ունենալ ինչպես ասում են համահասկային օրակարգ։ Շնորհակալություն այս զրույցի համար Տանավետեսյան։ Հարգելի հեռուստադիտողներ, Factortv-ի տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի Իմքայլը խմբակցության պատգամավոր Սոս Ավետիսյանին։